քաղաքացիական մեր գործընկերներին շնորհակալություն հայտնել, որ ժամանակ գտան եկան, եւ պարոն Թունյան ձեզ, պարոն Պողոսյան ձեզ, որ արձագանքել եք ու եկել եք։ Ես ուրիշ տեքստով պետք է սկսեի, բայց պարոն Թունյանը որ տենց ասեց, որ մի քիչ նեղացել են մեր պահանջում են պարից, ասում եմ ու այդ տեքստի որպես նախաձեռնող խմբի անդամ ՓՄԶ ասոցիացիան, Հայաստանի գործատների միությունն ու իրավաբանների ասոցիացիան նախաձեռն է, ու իրախություն մեզ այդ պահին 15 հասարակական կազմակերպություններ միացան, դրանից հետո ևս 3-ը միացան, որ այսօր ներկայացուցիչները ստեղ են։ Պարզապես ասեմ, որ իմպերատիվ բան ասեմ, պարոն Թունյան, քաղաք հասարակությունը, ընդհանրապես հասարակությունը առաջի իրավատերն է պահանջելու պետական ծառայություն մատուցող ցանկացած չինովնիկից։ Իսկ ինչու ենք ասում վերադարձել կառուցողական երկխոսության դաշտ, որովհետև ցավոք սրտի ժամանակն ու փաստերը այլ բան են խոսում։ Մասնավորապես այս տարի հունիս ամսին ազգային ժողովի կողմից ընդունվեց էլի վատարացնող նորմ փոքր ու միջին բիզնեսին հարկերը դրույքաչափերը բարձրացնելու և շրջանառության հարկի կոնցեպտուալ գաղափարական փոփոխության ենթարկելու, այսինքն պարզեցված հաշվառում այլևս չի լինելու հունվարի 1-ից, եւ այլն։ Այդ մասին նույնիսկ պարոն Պողոսյանը իր խոսքում հանրային լսումների ժամանակ ասաց, որ այնպես վիճակա շրջանառության հարկը ստեղծվել, որ ավելի ձեռնտու է գնաք հաշվառման նկատի ուներ, որ ավելի ձեռնտու է գնաք ավելացված արժեքի հարկի դաշտ, հա։ Ձեզ, պարոն Թունյան, անձամբ շնորհակալություն, որ արձագանքեցիք, խորհրդանական լսումները կազմակերպեցիք, բայց մենք հենց այդտեղ ասում ենք, խնդրում ենք, մի շտապեք, մի ընդունեք, մինչև վերջ հասկանանք։ Հիմա դուք ասում եք ինչ-որ թեզիս, որ ասում եք էս ծառայությունները հանելու ենք, սահմանալու եւ այլն, նորից տալիս եմ այդ պարզագույն հարցը։ Արդյոք արել եք ազդեցության գնահատում, որ հաշվապաներին թողում եք, խորհրդատուներին հանում եք եւ այլն, այդ դեպքում այն արդյունքը, նույնիսկ այն արդյունքը, որ դուք եք դրել այդ նախագծի հիմքում, ստանալու եք թե ոչ, չեք արել, որովհետեւ այստեղ հիմա իմ մոտ այնս տպավորությունը գուցե սխալվում եմ, բայց բան ենք անում, էլի բաժանում ենք մասերի, որ հիմա խորհրդատուական հասարակությունը ինչ է, ովքեր են ներկայացնում, կարող եք այս հանդիպումը լքեք, ոնց որ ձեր հարցը բանավ մահկարտակով լուծվեց, փաստաբաններին թողել ենք մենակ ժամանակին, մեզ ՓՄԶ-ներին ընդհանրապես մենակ, եկեք տենց բաժանենք, տենց մաս-մաս լուծենք, տենց չի։ Իմ խոսքում ես ուզում եմ ամենակարևոր բանը ասեմ, մենք իրականում արդարության պահանջի ու արդարության զգացումի պակաս ունենք։ Ինչու՞։ Գրել ենք, ասում ենք, խնդրում ենք քաղաքական որոշում կայացնողները թողան այս հանդիպման, որ իրական դաշտի հետ շփվեն ու որոշում կայացնեն։ Փոխվարչապետի գրասենյակից արագ պատասխանում են, ասում են ժամանակ չունի։ Էկոնոմիկայի նախարարության առնվազն գոնե այս պահին հարգելով իր կոլեգաներին փոխնախարարի մակարդակով գոնե գործընկեր պետք է տեսնենք, այստեղ չեմ տեսնում։ Ով որ էկոնոմիկայի նախարարությունը առաջի պատասխանատուն է փոքր ու միջին բիզնեսի զարգացման։ Մեր երկրում ընդհանրապես ցանկացած, զարգացած եւ զարգացող երկրներում դրա պատասխանատուն մեր տերը, մեր գործընկեր ինքն է։ Ու ինչու ենք ասում եկեք երկխոսենք, որ էլի եմ կրկնում, ինչ որ բաներ, որոշումներ կայացվում են, ու այդ վիճակագրությունն է փաստում, էլի օրինակներ կարող են բազմաթիվ բերել, որ այդ չլսված լինելու բանն է, գուցե ասենք հանձնաժողովի մակարդակով լինում հանդիպումներ։ Ես ձեզ պարզագույն բան ասեմ, ամենա ֆորմալ ՓՄԶ երկխոսության հարթակը այսօր փոխվարչապետին կից է ու ենթախորհուրդն էլ էկոնոմիկայի նախարարին կից է։ 55,000-ից ավել, եթե սխալվեմ, պարոն Պողոսյանը կուղի ինձ, 55,000-ից ավել Ֆիննախի հիմնավորման թղթի մեջ էր գրված, տտեսաբարողի էր վերաբերվում հունիսի 12-ի որոշման, նույնիսկ այդ խորհրդի նիստում սա չքննարկվեց, այդ հարցը չքննարկվեց։ Հիմա մենք իրավունք չունենք պահանջենք, ասենք վերադարձեք քարոզողական երկխոսության դաշտ։ Պարոն Արցունյան, ձեզ անձնապես պետքի ներկայացնել, շնորհակալ եմ, որ եկել եք, բայց նույնն էլի, մենք ցանկանում ենք քաղաքական որոշում կայացնողների մակարդակով խոսել, որովհետև էլի եմ կրկնում, էլի կներեք քաղաքացիականությունն էլ, ասենք, այդտեղ շատերը հասարակական հիմունքներով են ներկայացնում 100, 200, չգիտեմ, 500 հոգանոց համայնք։ Սա կոպիտ ասած մենք դրա համար ոչ վարձատրվում ենք, ոչ բան, սա մեր գաղափարական, հասարակական նկարտումներն է, որ մենք սրանով զբաղվում ենք։ Իսկ ձեր մասով, դա ձերի նկատն են բարձրագույն չինովնիկները, դա ձեր պատասխան, ոնց ասեմ, առօրյա պարտականությունն է, չէ՞, որ դուք որոշումներ կայացնելուց գաք այս ամեն ինչի երկխոսության դաշտ։ Ու ամենակարևոր հարցերը, որ մենք նշել ենք, ամենևին բոլորովին բաներով չեմ ուզում տես խտացնեմ գույները, բայց
սա ածանցյալ շարունակությունն է այն մոտեցման, որ կառուցան ռեկավարի մակարդակով հնչեցվել է, որ այս հարկային ռեժիմը հակապետական է, ու ես հասկանում եմ շատ դեպքերում նույնիսկ այդ չինովնիկները, ովքեր գալիս են քննարկումներին ու մասնակցություններին, իրենց հոգեխորքում լսում են ինչ-որ հիմնավոր բաներ, որոնք համաձայն են դրա հետ, բայց ես ինքս էլ ներսից հասկանալով այդ ամեն ինչը կաշկանդված է, եթե վերևից արդեն ասվել է, որ դա հակապետական է, նույնիսկ այդ արդարացի բանը ինքը չի կարողանում ասի, ժողովուրդ ու ճիշտ եք ասում, այս մասը սենց պետք է անենք կամ անենց անենք, ու ամեն ինչ աղավաղված է ու պարզագույն մոտեցում է, ունենք որոշումներ ընդունելու ցավոք սրտի շատ վատ մշակույթ վերջ տարիներին, որոնց հիմքում չի դրվում հստակ հաշվարկներ, թվեր, ի տարբերություն քաղաքացիական, ի տարբերություն նույնիսկ պատգամավորների, նախարարությունները ունեն ավելի մեծ ինստիտուցիոնալ կարողություններ այդ հաշվարկները անելու, ոչ թե միակողմանի, ոնց որ Ֆիննախն անում, ես ամեն անգամ ասում եմ, պարոն Պողոսյան, Ֆիննախի հետ ես հարց չունեմ, դուք կարաք ձեր հաշվարկ անեք, գրեք ասեք 13 միլիարդ փողենք սրանով վերցնելու եւ այլն, իմ հարցը տնտեսության զարգացման հետ է, էկոնոմիկա դու հաշվարկ կարո՞ղ ես, արվելի է թե չէ, ես ձեզ հստակ մի քանի անգամ ասում եմ, այսօր եմ ամրագրում, 13 միլիարդ այս նախագծի փոփոխությունից չի հավաքվելու, լինելու են վարկագծային կանոնների փոփոխություններ, մարդիկ հակառակը վստահության պակասը ավելի է մեծանալու և ստվերը ավելի է մեծանալու։ Հիմա եթե մենք այս երկխոսությունն ու այս առաջարկը, որ արել ենք, որ գա կստե, որ ի վերջո ֆիքսենք, ասենք մենք հիմա ասենք շարունակելու ենք դենց ինչ-որ կիսատ-պռատ լուծումներով, թե ի վերջո գոնե այսօր մենք կգանք մի հատ պայմանավորվածության, որ շունչ առնենք, մի պահ կանգնենք, իրականում մենք ձեր այդ հավասար նստենք, իրար հետ մշակենք, տեսնենք ինչ խնդիր եք ուզում լուծեք, գուցե մենք ձեզանից ավելի լավ ասենք այդ խնդիրը լուծելու այլ ճանապարհն է։ Եվ ես մեկ անգամ ուզում եմ շնորհակալություն այդպես մեր գործընկերներին եւ այն մեր պետական հատվածը ներկայացնող այն գործընկերներին, որոնք այդ պահանջում են առաջ չեն նեղացել ու եկել են, եւ իհարկե ցավում եմ, որ մենք ավելի բարձր մակարդակով ու կարծոական երկխոսության դաշտ այնուամենայնիվ չեկանք։